են հանձնարարել։ Պետք է դինոզավրերի մասին զեկույց պատրաստեմ։ Դրանից էլ հեշտ բան։ Հա, իհարկե, բայց չգիտեմ ինչից սկսեմ։ Մի ոպե, մտածեցի, կարող ենք ժամանակակից աշխարհում դինոզավրերի հանդիպել։ Ճիշտ է, մենք հո գիտենք, որ կարող են։ Ես էլ հենց դա եմ ասում, կարող ես նրանց հեռախոսով նկարել։ Հայլուն միտք է։ Տեսնե սուր են կորել, սովորաբար մեկն ու մեկը միշտ էստեղ է լինում։ Նայիր, Զեր, Զեր։ Ա, ողջույն, գործերը ո՞նց են, ի՞նչ նոր բան կա։ Ոչ մի, իսկ ու՞ր են բոլորը։ Քնած են, մեզ մոտ քնի ժամը։ Իսկ դու ինչու ես քնում։ Ա, ես արդեն քունս առել եմ։ Պարզ է, բախտս չբերեց։ Ես դպրոցական նախագծի վրա եմ աշխատում ու ինձ օգնություն է պետք։ Իսկ ինչ օգնություն։ Ուզում եմ, որ դուք դինոզավրային հնարքներ անեք, ու ես ձեզ նկարեմ։ Այսինքն, մենք կինոաստղեր կլինենք։ Նման մի բան։ Շատ լավ, հիմա կկազմակերպենք։ Դիմավորեք մկանների ամենակարող արքա բուլի։ Պայծառամի թրակին։ Աննկարագրելի տորին ու անգին։ Զարմանահրաշ օի։ Եվ այսպես, բոլորը պատրաստ են։ Այո, այո, պատրաստ ենք։ Պետյա, իսկ իրականում մենք ինչ պիտի անենք։ Այնպիսի բան, որ ձեր նախնիներն են արել նախապատմական ժամանակներում։ Կռվել իրար հետ, ոռնալ, ծառեր տապալել։ Դե, դա այնքան վաղուց էր, մենք նման բաներ չգիտենք։ Չէ, իհարկե ոչ, մենք քաղաքական դինոզավրեր ենք։ Ճիշտ է։ Դե, մենք ոչ ասացինք, որ իսկապես կռվեք։ Կարող եք ուղակի ձևացնել։ Օ, ձևացնել, դա զվարճալի կլինի։ Դե շուտ եկեք սկսենք։ Շատ լավ, ով է առաջինը։ Մենք, ես ու անկին։ Ուի։ Շմելու բան ստացվեց։ Դե ինչ, պատրաստ եք։ Մեկ, սկսենք։ Դե ինչ եղավ։ Մենք չենք կռվի, ճիշտ է, Զեր։ Կռիվը հիմար ու անհետաքրքիր բան է։ Իսկ ինչ եք ուզում անել։ Դե չգիտեմ, օրինակ գեղեցիկ ծաղկե փնջեր պատրաստել։ Ինչ։ Ձեր ասածն այնքան էլ հետաքրքիր չի լինի։ Ա, մտածեցի, մենք կարող ենք պարել։ Ո, հրաշալի է, ես շատ եմ սիրում պարել։ Կլինի աշխարհի ամենալավ նախագիծը։ Դու դասարանում լավագույնը կլինես։ Այո, ձեր շնորհիվ։ Դու դեռ մեր ամենագլխավոր հնարքը չես տեսել։ Հապ։ Հա։ Մեկ, երկու, երեք, չորս, տուրբոզավրեր, առաջ։ Այո, այո, ես աստղ կդառնամ։ Միլիոնավոր դիտումներ, Օսկար։
Մի շատ փոքրիկ խնդիր կա. Տեսանյութը ոչ մեկին ցույց տալ չեք կարող. Մեր մասին ոչ ոք չգիտի։ Վայ, դրա մասին չէինք մտածել։ Հիմա ինչ անենք։ Ես գիտեմ։ Պետյան կնկարի այն ամենն, ինչ տեսել է ու նկարահանել։ Ձեր, դու հանճար ես։ Ես գիտեմ։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Տատիկ, գնանք սունք հավաքելու։ Ու հատապտուղ։ Առանց ինձ գնացեք։ Այսօր շատ եմ հոգնել բանջարանոցում։ Իսկ Իպոլիտն ուզում է ձեզ հետ գալ։ Պետյա, արի մեր գյուղում սնկի ու հատապտղի առաքում կազմակերպենք։ Չէ որ շատերն անտար գնալու ժամանակ չունեն։ Ճիշտ է, տուրբոզավրերն էլ կօգնեն մեզ։ Վազենք նրանց մոտ։ Ինչ ասեմ, շատ լավ միտք է, մենք ձեզ հետ ենք, ճիշտ է տղերք։ Ուրեմն բոլորս գնանք սունկ ու հատապտուղ հավաքելու։ Այ քեզ բան, այսքանն ամբողջ քաղաքին կհերիքի։ Ահա, ես էլ եմ մի համեղ սունկ գտել, ինքս կուտեի, բայց խիղճս թույլ չի տալիս։ Այ Նախ ասեմ ձեր, որ ճանճասպանը չեն ուտում։ Բացի այդ, մենք պետք է պահեստ կառուցենք մեր գանձերը պահելու համար։ Ճիշտ է բուն, բայց նախ եկեք շինարարության ծրագիր կազմենք։ Այստեղ կլինի հոսքագիծը, այստեղ փաթեթավորումը, իսկ այստեղ բեռնումը։ Ամեն ինչ պարզ է։ Պարզ է։ Շինարարության համար մեզ գերաններ, քարեր ու եղևնու ճյուղեր են հարկավոր։ Ես ու տրակը կկառուցենք հիմքը, դորն ու անկին պատերն ու տանիքը։ Տուրբոզավրեր, առաջ։ Իսկ մենք մինչ այդ կհետևենք, որ սնկերը ոչ ոք չուտի։ Հրաշալի պահեստ ստացվեց, ապահով, հիմա կարելի է փաթեթավորմամբ զբաղվել, իսկ հետո առակ մամբ։ Ո՞նց ենք ես բոլորը գյուղ հասցնելու։ Դրանով կզբաղվեն ձերն ու դոն։ Լծվեք, թե չէ ծանր կլինի։ Ինչու այդքան շատ, սպասեք։ Չես ամաչում ձեր, զամբյուղները պետք է մինչև վերջ լցնել։ Դե լավ, տեսնենք մեզնից ով ավելի շուտ կհասնի գյուղ ու կբաժանի զամբյուղները։ Բարի ճանապարհ եմ մաղթում։ Երևում է դոն շատ է հետ մնացել, կարելի է հանգստանալ ու մի բան ուտել։ Ինչ է եղել ձեր, օգնության կարիք ունես։ Ես ուղղակի ստուգում եմ, ուտելի սունկ է թե չէ, գուցե ճանճասպան է։ Ճանճասպանը դու ես,
Ճանճասպանը կարմիր է սպիտակ կետիկներով։ Շտապիր։ Հետ է մնացել, բա ոնց։ Դո, սպասիր ինձ։ Անակնկալ անտառից։ Օ, այստեղ սունկ եւ հատապտուղ է, ի՞նչ հաճելի անակնկալ։ Շնորհակալություն։ Քեշ, քեշ, հերո, ես ուշանում եմ։ Քենթեմ։ Այ քեզ հրաշք, իսկական սնկյան ձև։ Ոչ թե հրաշք, այլ անտառի բարիքների արագ եւ ապահով առաքում։ Վայելեք։ Իսկ ես տապեմ տուն։ Շնորհակալ եմ, դո։ Այնքան էի ուզում քեզ անցնել, բայց տես ինչ եղավ։ Ես էլ եմ սիրում արագություն, բայց երբեմն շտապելով գործին չես օգնի ձեռ։ Ավելի լավ է չշտապել եւ ամեն ինչ ուշադիր ու ճիշտ անել։ Իսկ հիմա գնանք տուն։ Ուզում ես նոր սերիաներ առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Ցնցող լուր, քաղաքից ոչ հեռու անտառում զբոսաշրջիկները նկատել են դինոզավր հիշեցնող հսկայական կենդանու։ Ինչի մարություն ասես կհորինեն։ Բայց ամեն դեպքում ձեր հայրիկը մյուսների հետ միասին կգնա անտառ ու կփնտրի այդ խորհրդավոր կենդանուն։ Պետք է զգուշացնել տուրբոզավրերին։ Շնորհակալություն, տատիկ։ Տատիկ, շնորհակալություն։ Իսկ դու ինձ հետ կմնաս, էլի Շիլան չես գերել։ Այստեղ չեն։ Ո՞չ են գտել։ Չէ, չէին հասցնի։ Հա, այստեղ եք։ Մենք էլ ձեզ էինք փնտրում, դուք պիտի փախչեք։ Ինչ է եղել։ Ձեզ մարդիկ են տեսել, նրանք վախեցած են։ Ու ձեզ են փնտրում, գուցե կողքի անտառում թաքնվեք։ Ոնց հեռանանք, սա մեր տունն է։ Արդեն հազարավոր տարիներ։ Այո։ Կատյա, արի նրանց ասենք, որ դինոզավրերը վտանգավոր չեն։ Մեզով կհավատա, ուղակի կարկել են անտառ գալ։ Մարդիկ չպետք է իմանան մեր մասին, մենք միշտ թաքնվել ենք և կշարունակենք թաքնվել։ Հասկացա, մենք նրանց կվախեցնենք միայն ձևականորեն, պետք է խաղալիք դինոզավր սարքենք։ Կարծում ես մեծերը խաղալիքից կվախենան։ Բոլորը կմտածեն, որ տեսնողը խաղալիքն իսկականի հետ է շփոթել։ Ապրես, Պետյա, շատ լավ բան ես մտածել։ Ձեզ իրոք թվում է, որ այս արարածը կարող է ինչ-որ մեկին վախեցնել։ Իսկ ինչ է չես հավանում, թրակ։ Ավելի շուտ անմեղ գազանիկ է հիշեցնում։ Եթե ռետինից լինի, հետո լողավազանում կխաղանք։ Ուրիշ առաջարկ ունես։ Եկեք տիրանոզավր սարքենք։ Ինչու՞։ Ա, ով ասաց։ Էլ ինչ։ Դե լավ, թող տիրանոզավր լինի։ Ինչ գեղեցկություն։ Ա, հիմա բոլորը կսարսափեն։ Դե ասեք, ինչից եք ինձ պատրաստելու։ Կոտրված սարերից։ Մենք անտառում ենք, նայեք ձեր շուրջը, անտառն էլ կմաքրվի։ Ճիշտ է, Կատյա, դու հանճար ես։ Դե, կոտրված ծառերից։ Thank you.
ինչու չես օգնում։ Օ, որպես մոդել ես ավելի օգտակար կլինեմ։ Կտիցը ստրաց է։ Մի պճացեք, հերու։ Գտան Սարսափելի գազանին, անտառի բացատում էր։ Ինչ-որ մեկը փայտից էր քանդակել, իսկ զբոսաշրջիկները կարծել են, թե դինոզավր է։ Հայրիկը ընկերների հետ քանդակը բերել են քաղաք ու տեղադրել են հրապարակում։ Ամեն ինչ ստացվեց։ Պետք է տրակին ցույց տանք, նրան դուր կգա։ Սեղմիր գրանցվել կոճակը ու նայիր տուրբոզավրերի նոր սերաները։ Ուր ենք գնում։ Հիմա կիմանաս։ Չէ, իրոք, ուր ես ինձ տանում, անտառի ես մասում ես դեռ չեմ եղել։ Նայիր։ Սա ինչ է։ Չգիտեմ, բայց հաստատ մի հետաքրքիր բան կլինի։ Այստեղը շատ պատահական եմ գտել, շատ։ Դես, ինչ բլրակ է, ինչ խողովակն է։ Կարելի է պահ մտոցի խաղալ, ինչ-որ մեկին ասել ես քո գյուտի մասին։ Չէ, նախ ուզում էի քեզ հետ խորհրդակցել։ Ճիշտ ես արել, թող սա մեր հատուկ գաղտնավայրը լինի, երկուսով կգանք էստեղ խաղալու, ու ոչ ոք մեզ չի խանգարի։ Ես ձեզ չխանգարեցի։ Ձանձրալի է։ Ձանձրույթից մեռա։ Եկեք մի բան խաղանք։ Արդեն ամեն ինչ խաղացել ենք, ֆուտբոլ, թենիս, բադմինտոն, իսկ մյուսներն ուր են։ Եվ իրոք, ուր են։ Տրակն է, հիմա էկրանին ցույց կտամ։ Ես լավ եմ երևում, զեկուցում եմ անտառի հեռավոր մասից։ Այս երկուսը կաղարդական վայր են գտել և ուզում են գաղտնի պահել, որ ոչ ոք այդ մասին չի մանա։ Ոչինչ չհասկացա։ Տարօրինակ առարկաներ են, ինչի համար են։ Ձեր թրիր դեպքի վայր ու մանրամասն զեկուցիր, թե ինչ է կատարվում։ Պարզ է։ Հիմա կստուգենք համացանցով։ Ախր, սա ակվապարկ է։ Ճիշտ է, այստեղ պետք է մեծ ջրավազան լիներ, իսկ խողովակները նրա համար են, որ միջով սա ես։ Ինչ հետաքրքիր է, ափսոս, որ այսքան ողբալի վիճակում է։ Իհարկե, ակվապարկը պատրաստ չէ, այն սկսել են կառուցել ու կիսատ են թողել, բայց մենք հո կարող ենք ավարտել։ Լուրջ ես ասում։ Իհարկե, խնդիրը բարդ է, բայց անհնարին ոչինչ չկա։ Ահա, տեսեք, պետք է լողավազան փորել, ժանգոտ մասերը փոխարինել նորերով և ավելացնել այն, ինչ պակասում է։ Պետյա, դու ամենակարևորն ես մոռացել, ջուրը, որտեղից ջուր ճարենք։ Մինչև լիճ հասնող ջրանցք կկառուցենք, ահա, տեսեք։ Մի լավ պետք է աշխատենք։ Ու մեր սեփական ակվապարկը կունենանք։ Ճիշտ է, բուլ և տոր, դուք կփորեք լողավազանը, թրակ, դու կհեռացնես ժանգոտ մասերն ու կթողնես նրանք, որոնք մեզ պետք են գալու։ Ես տպիչով կստանամ պակասող տարերը, Անկի, դու դրանք կբարձես դոյի մեջ, իսկ նա տեղ կհասցնի։ Հա, իսկ ես ձեզ իհարկե պետք չեմ։ Շատ լավ, ինձ համար մեկ է, թե դուք ինչ եք կառուցում, բայց ես վրդովված եմ նման վերաբերմունքից։ Ինչեր ես խոսում, քեզ համար նույնպես աշխատանք կա, դու կլուսանկարես վերևից, որպեսզի ես կարողանամ լավագույն ճանապարհը գծել ջրանցքի համար։ Տուրբոզավրեր առաջ։
ես միայն օգնել եի ուզում։ Դու, Կատյա եւ Թրակ, դուք կտեղափոխեք բույսերը, որպեսզի չվնասվեն։ Բուլ, Տոր, Անկի, դուք ջրանց կփորեք լճից մինչև ակվապարկ։ Ձեր, հետևիր, որ ջրանց կփորվի ճիշտ իմ նկարածի պես։ Լսում եմ։ Ճիշտ է, այդպես, հոյակապ է, կանք չառնեք, ձեզ ինչ եղավ։ Հասկանում ես, ջուրն ամեն դեպքում ձկների համար է, իսկ ես օդային արարած եմ։ Չէ մի օդային արարած։ Ուղղակի ավելի շատ թրջել եմ սիրում, բայց լողան էլ վատ չէ։ Ավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Դե լավ, ձեզ խելոք կպահեք, ես երեք օրից կգամ, իսկ մինչ այդ նորամորա քույրը կհոգա ձեր մասին։ Ո, ավտոբուսը, հիմա գնացքից չեմ ուշանա։ Բաբա, վայ, սա ում ճամպրուկն է։ Հաստատ տատիկինն է, մոռացավ հետը վերցնել։ Այո, բարդ իրավիճակ է։ Բայց մի տխրեք, հիմա կկանչեմ տուրբոզավարներին ու մի բան կմտածենք։ Տատիկը ճամպրուկը մոռացավ, իսկ նրա բոլոր իրերն էստեղ են։ Մի օր ինձ հետ էլ նման բան պատահեց, մոռացա նախաճաշել ու… Տորը, պատմությունը հետո կպատմես, լավ, հիմա ժամանակ չկա, կարելի է շրջանցել գնացքը և հաջորդ կանգառում վերադարձնել ճամպրուկը, բայց դրա համար պետք է գետի մյուս կողմն անցնել։ Ես գիտեմ, թե ինչ է պետք, տուրբոզավրեր դեպի գետ։ Կառուցենք ցատկահարթակ ու դոն կցատկի գետի վրայով։ Տոր հողի մեջ անցքեր փորիր, Անկին շինանյութերը կբերի, Թրակն էլ կսարքի ցատկահարթակը։ Տուրբոզավրեր, առաջ։ Նստեք, կապեք ամրագոտիներն ու բռնվեք, ճամպրուկը հասցնենք տատիկին։ Սիրուն թռիչքեր։ Սպասեք, ես էլ եմ գալիս։ Շուտ վերադարձեք։ Ահա, երևում է այսօր չես մոռացել նախաճաշել։ Կամաց քշիր, դո, շունչս կտրվեց։ Արագացրու, Զեր, ուշանում ենք։ Գուցե տատիկին է ճամպրուկը պետք էլ չի։ Ձեր, եթե հոգնել ես, նստիր տանիքին։
Հետո, երկար եք հանգստանալու, տատիկը հիմա իր ճամպրուկն է փնտրում. Պինդ բռնվիր, գնում ենք կարճ ճանապարով, թե չէ չենք հասնի. Կարճ ճանապարը ո՞րն է. Հիմա կտեսնես. Վերջտուր ձեր, արդեն ասանք. Բայց ո՞վ էր գոռում, ես հո երեխա չեմ. Համարյա տեղում ենք, մնում է միայն սարն անցնենք. Ինչու ենք ժամանակ կորցնում, եկեք թունելով գնանք. Թունել մտնել չի կարելի, շատ վտանգավոր է. Պա, ես էլ վախեցա, ոչ մի վտանգավոր բան էլ չկա. Ասում էի, չէ, վախենալու բան չկա. Ո, ես ինչ լույս է. Գնացքը, գնացքը, գնացքը. Չէ, ավելի լավ է սարով գնանք. Պետյա, Կատյա, ճամպրուկս, բայց ոնց այսքան շուտ հասակ? Սա անոթաչու տաքսի է, շատ արագ է շարժվում, առանց նրա չէինք հասցնի. Շնորհակալ եմ ճամպրուկի համար, չգիտեմ էլ թե առանց ձեզ ինչ էի անելու. Հաջողություն! Դե ինչ, գնանք տուն. Խնդրում եմ, միայն ոչ կարճ ճանապարով. Սեղմիր գրանցվել կոճակնում, մենք ավելի հաճախ կհանդիպենք. Ընկերներ, գործերը ո՞նց են, ինչու եք տխուր? Ուղղակի տխուր հանգստանում ենք. Ահ, շոք է, նույնիսկ խաղալ չեմ ուզում. Ուրեմն եկեք գնանք լիճ, լողանալու. Ահ, այս եղանակին լիճ, հիմա քաղաքի կեսն են տեղ է հավաքվել, ամբողջ քաղաքը. Ինչ գիտեք, ձեր թրիստուգիր. Հազիվ էի հարմար տեղավորվել. Ձեր. Պարզ է, պարզ է, արդեն թրչում եմ. Այ քեզ բան. Հիմա ձերը մեզ ամեն ինչ ցույց կտա. Ոյ, զեկոցում եմ, մարդ չկա, բայց այստեղ լողանալն անհնար է. Ահա որ է, սա այսպես թողնել չի կարելի. Հոպի աղբկ կարող ենք հավաքել, բայց ինչ անել ջրում եղածի հետ, ինչ? Պետք է մի բան մտածել. Մտածեցի, մենք լաստ կկառուցենք, լաստի վրայից կնետենք ցանցն ու ամեն ինչ կհավաքենք. Իսկ հետո աղբկ կտանենք քաղաք վերամշակման. Լաստի վրա չենք տեղավորվի, եթե նույնիսկ տեղավորվենք, կխորտակվենք. Գիտեմ, թե ինչ պետք է անել, օգտագործենք հեծանիվը. Նման բան համացանցում եմ տեսել, լաստը կշարժվի հեծանվի հաշվին. Ինչ, բայց ինչպես? Տեսեք, սա լաստն է, իսկ կենտրոնում կդնենք հեծանիվը, որը և կշարժի լաստը. Ես կնստեմ հեծանվի վրա, իսկ Կատյան կնետի ցանցը, իսկ դուք կօգնեք կառուցել լաստը. Հրաշալի միտք է. Ինչ որ բան եմ բաց թողել. Մենք լաստ ենք կառուցում լիճը փրկելու համար. Անկի, դու կհավաքես կոտրված ծառերն ու կփոխանցես ինձ. Տրակ, դու կմշակես գերաններն ու կամրացնես հեծանիվը. Իսկ ջրաշուշաններն ու մնացած ջրային բույսերը, չէ՞ որ դրանք շատ նուրբ են. Եթե ցանցով դիպչենք ցողուններին, դրանք կկոտրվեն և բույսերը կմահանան. Այնտեղ, որտեղ ջրաշուշաններն են, աղբը ձեռքով կհավաքենք. Դո, դու ինձ ափից կհուշես, որ ոչինչ բաց չթողնեմ. Իսկ ես,
Ազնիվ չէ, ես էլ եմ ուզում հուշել։ Եթե ուզում ես, վերևից կհսկես ամբողջ լճի մաքրումը։ Ճիշտ է, հսկելն ինձ մոտ շատ լավ է ստացվում։ Տուրբոզավրեր, առաջ! Վստահ եք, որ կլողա։ Հաշվի առնելով բոլոր գործոնները, գումարած հեծանվի քաշը և ընդհանրապես։ Լողում է, լողում է, ուրա։ Հիմա նրանք կհավաքեն աղբն ու ամեն ինչ լավ կլինի, իսկ դու չէ իրավատում։ Ուղղակի մի քիչ կասկածում էի։ Այնտեղ էլի շիշկա, մի հատ էլ, ահա, բաց թողեցիք, ահա, լավ է։ Զգոհ եղեք, ջրաշուշաններն արդեն մոտ են, ընտեղ պահածոյի տուփ կա, պետք է վերցնել։ Այնտեղ էլի աղբ կա, այնտեղ էլ, ինչ ծանր աշխատանք է։ Իսկ հիմա տրակը կմամլի աղբը և մենք այն կտանենք քաղաք վերամշակելու։ Լսեք, հենց նոր հիշեցի, ախր մենք նույնիսկ չլողացանք։ Ուզում ես նոր սերիաներ առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Ինչ ուրախ է տղաներ։ Հա, բայց նախ պետք է մաքրենք տեղանքը։ Ա, զգուշացեք։ Լավ է, որ փափուկ վայրեջք կատարեցինք։ Հա, իրոք որտոր, արի օգնության կանչենք երեխաներին։ Ինչ-որ ձայներ լսեցի այս կողմ։ Տես, ցիրուցան եղած ճյուղերն ու քարերը հստակ նշան են, որ սառցե մարդը մոտակայքում է։ Նայիր, Բորյա, ահա։ Այստեղ գրված է, որ կեղտի մեջ տարօրինակ հետքերը նույնպես նշան են։ Սառցե մարդիկ, այստեղ են եղել։ Եթե նրանց լուսանկարեմ, աստղ կդառնամ, գնացինք։ Մենք սարձե մարդ ենք որսում, ուզում եք օգնել։ Նրանք գոյություն չունեն, մենք տեսել ենք նրանց հետքերն ու լսել ոռնոցը։ Գնանք, Ֆեդյա, մենք կապացուցենք նրանց։ Հիմարություն, կարելի է մտածել, թե տարօրինակ հետքերն ու ձայները նշանակում են, որ սարձե մարդիկ… Ով ոչ, սարձե մարդկանց չեն գտնի, բայց տուրբոզավրերին կգտնեն։ Շտապենք, պետք է նրանց բազայից հեռացնել։ Մեր հետքերը շատ լավ են ստացվում։ Սպասի, իսկ եթե նրանք չնկատեն։ Բորյան ասաց, որ ձայներ է լսել։ Սա պետք է որ շեղի նրանց։ Գնացինք։ Ահա, լսում ես, Ֆեդյա, սարձե մարդը մոտ է, միացրուտ է սա խցիկը։ Դուրը պետք են յուղել։ Սա դռնից չէ, ձայնը լսվում է ընտեղից, որտեղ խաղում էինք, եկեք ստուգենք։ Այստեղ ինչ եք անում։ Մենք ոռնոց լսեցինք, ամեն ինչ լավ է։ Մեզ հետ այո, ձեզ հետ ոչ։ Բորյան ու Ֆեդյան սարձե մարդ են փնտրում, նրանք գոյություն չունեն, իսկ դուք ունեք։ Նրանք գալիս են, ավելի լավ է թաքնվեք բազայում, մենք նրանց կհեռացնենք։
Ce gitei vor să arțăm artic așcan hâscăiacane! O voci borea! N-a ciut-o ca astimez! Bărțrați și arriverea! N-a bărțra hasache, bați voci aitcan! Mers și hasni! Băți, vom țâng! Ici ne lu! De rama sinder ce mătațăl! Ocnețec! Ինչ են եղեն, ինչ ձայներ են? Ես ենք ա, սպասիր, ինչ ձայներ? Պրկեք մեկնում եկը, օգնեցեք! Բորյան ենք եստեղ են! Իսկ ինչու է գորում? Բորյան ու Ֆեդյան երևի վտանգի մեջ են, պետք է օգնել! Տուրբոզավրեր առաջ! Մենք կփրկենք Բորյային ու Ֆեդյային, բայց նախ պետք է գտնենք նրանց! Թքած է ծարծե մարդկանց վրա, այլ չեմ ուզում հայտնի լինել։ Գտել եմ ձեր քաջ որսորդներին, ահա նրանք։ Անկի, դու կարող ես հասնել ընտեղ։ Կներեք, ես բարձրահասակ եմ, բայց ոչ այդքան։ Եթե փայտերը սողոցեմ, կարող ենք փրկարար սղարան կառուցել։ Անհնարին ոչինչ չկա։ Սարձեմ արդու գործ է։ Ինչ տարբերություն, ես առաջինն եմ։ Գտեք Սարձեմ արդուն։ Իսկ ինչու եք այդքան կեղտոտ։ Մենք կատակեցինք Սարձեմ արդու մասին, բոլորն էլ գիտեն, որ նրանք գոյություն չունեն, բայց անտառում լավ սղարան են գտել, ինքներդ տեսեք։ Սեղմ իր գրանցվել կոճակը ու նա իր տուրբոզավրերի նոր սերաները։ Հիմա կբռնեմ։ Բռնեցի։ Բռնեցի։ Ահ, մի քնի։ Տեսար ինչ արեց։ Գնանք ներողություն խնդրենք ու վերցնենք գնդակը։ Բարև ձեզ, ներեցեք, պատահաբար ստացվեց։ Ուրեմն այդ դուք եք կոտրել իմ ծախանոցը։ Ինչ եք ասում, խոսքը գնդակի մասին է, որ ձեզ մոտ էր ընկել։ Ահ, դա, վերցրեք իհարկե։ Իսկ ծախանոցին ինչ է եղել։ Տեսնում եք, այստեղ ատամների հետքեր են, այնպիսի տպավորություն է, որ ինչ-որ մեկը մի ամբողջ անկյուն է կրծել, ինչ-որ դինոզավր։ Ինչ եք ասում, դինոզավրեր արդեն վաղուց գոյություն չունեն, ճիշտ է։ Իհարկե պետք է պարզել, ով է փչացրել ծախանոցը։ Բայց ինչպես։ Հետքերից դատելով, այդ կենդանիներն անտարից են եկել։ Պետք է զննել անտառն ու հասկանալ, թե դա ինչ կենդանի է։ Տեսեք։ Ինչ-որ բան գտաք։ Ինչ եք խոսում, սա Բարսիկի Ստեփան Պետրովիչի կատվի հետքերն են, կատուն նման բան չէր անի։ Thank you.
մարդկանց խոճապի։ Ես կպահեմ ծառը։ Ուրա! Ես ամեն ինչ հասկացա։ Կենթանիները, որոնց փնտրում ենք, կուղբերն են։ Միայն նրանք կարող են այդպես կրծել ծառը։ Բայց կուղբերը ջրի մոտ են ապրում։ Այնտեղ իրենց բույնն են շինում, որ չեր են փորում։ Ինչու պետք է փչացնեին Սեփան Պետրովիչի ցախանոցը։ Ամեն ինչ պարզ է, ջուրը բարձրացել է, ծածկել կուղբերի թումբն ու ջրով լցրել նրանց որջը։ Հիմա նրանք նոր տուն են փնտրում, բայց չեն կարողանում գտնել։ Ուրեմն նրանք ոչ թե վնասարարներ են, այլ տուժողներ։ Դե իհարկե, խղճ կուղբեր, եթե իրենց համար նոր տուն չգտնեն, կարող են սատկել։ Պետք է օգնենք նրանց։ Մենք կողքից ջրանց կկառուցենք ու ջրի մակարդակը կիչնի։ Ես կփորեմ, Տոր, դու մաքրիր հողը, դո, իսկ դու հարթեցրու։ Անկի, դու թումբը մաս-մաս կվերադարձնես իր տեղը, թրակ։ Լավ, դու կհետևես կատվին։ Տուրբոզավրեր, առաջ։ Պետրովիչի ցախանոցը ո՞նց նորոգենք։ Կարծում եմ դա էլ կարելի է վերականգնել։ Կարևորն այն է, որ Տերը մեզ չտեսնի։ Ստիպված ենք ջանք թափել։ Ես ու Անկին կբերենք կուղբերի կրծած ծառերը, թրակ։ Դու կօգնես տեղադրել դրանք։ Տոր և դո, հարթեցրեք հողը։ Ձեր, քեզ համար հատուկ առաջադրանք կա։ Թռիր ջրամբարի մոտ ու տես կուղբերը վերադարձել են թե ոչ։ Լսում եմ։ Տուրբոզավրեր, առաջ։ Հրաշալի նորություններ ունեմ։ Կողբերն իրենց ոչն են վերադարձել։ Այո։ Հիմա ամեն ինչ լավ կլինի։ Ինչ կա, Բարսիկ, մի լավ զբոսնեցիր։ Ստեփան Պետրովիչը վերադառնում է։ Հա, տուրբոզավրեր, թաքնվում ենք։ Հիմա պետք է վարպետներ կանչենք, որ նորակեն ցախանոցը։ Վայ։ Ներեցեք, մեր գնալու ժամանակն է։ Այո, իհարկե։ Դու ինչ որ բան հասկացար։ Ես որ ոչինչ։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Այ եսպես, ստացիր, հիմա ինչ կասես։ Շատ ապրես, հիմա ոնց ենք անելու, եղինջը ծակծկում է։ Տատ, վերջապես երբ ենք կտրելու ես զզվելի եղինջի թուփը։ Ինչեր ես խոսում, եղինջն աշխարհի ամենաօգտակար բույսերից մեկն է։ Օրինակ ես չգիտեի։ Իսկ գիտեք, թե եղինջից ինչ համեղ կերակուրներ են պատրաստում։ Ապուրներ, աղցաններ։ Ուզում եմ, եղինջով աղցան եմ ուզում։ Կստանաս քո աղցանը։ Ես գնացի խանութ, իսկ դուք առայժմ պաղպաղակ կերեք, բայց չափը չանցնեք, թե չկհիվանդանաք։ Ուրա, պաղպաղակի մեջ եղինջ չլցնենք, օգտակար է։ Մինչև տատիկի գալը մենք մի քիչ կփորձենք ու վերջ։ Իսկ ձեռքներդ լվացել եք։ Պաղպաղակը պետք է դանդաղ ուտել, թե չէ կոկորդը կցավի։
Ինչ է կատարվում էստեղ։ Մենք ուղակի մի քիչ համտեսեցինք։ Երեխան մի ամբողջ թույլ պաղպաղակ է կերել ու հիվանդացել է։ Պոչի շրջանում մի տեսակ դող եմ զգում։ Տեսար, զգուշացնում էի, չէ։ Իսկ հիմա երկուսը տել հիվանդացել եք։ Մենք գնում ենք օգնություն կանչելու, իսկ դու, եթե պետք լինի, կթաքնվես ծածկոցի տակ։ Բա ոտքերը ինչ ենք անելու, այն երևում է։ Ոտքերս մատով անգամ չդիպչեք։ Թորնիկս, քեզ համար մեղրով թեյ եմ բերել։ Տեսնես ակնոցներս որտեղ եմ թողել, այսպես ոչինչ չեմ տեսնում։ Երեխայի ոտքերը սառել են, ամբողջովին կապտել են։ Մեկ ոտք, երկու ոտք, երեք ոտք, չորս ոտք, չի կարող պատահել։ Մեկ ոտք, երկու ոտք, երևի աչքիս է երևում։ Առողջացիր ու հերիք է դեմքը ծամածրես։ Ասում եք մի դույլ պաղպաղակ է կերել ու հիվանդացել է։ Հիվանդ վիճակում զերը թրչող սարքի վերածվել չի կարող։ Վայ, ահա որ է, տատիկը կարող է տեսնել նրան։ Արագ վազենք տուն։ Տուրբոզավրեր, առաջ։ Հիվանդ լինելն ինձ նույնիսկ դուր է գալիս։ Բոլորը խնամում են, անհանգստանում են քո մասին։ Երևի մի շաբաթ էլ հիվանդ մնամ։ Ուրեմն սա է մեր հիվանդը։ Բարեկամս, ես շատ հիվանդ եմ։ Ամեն ինչ պարզ է, ձերը շտապ օգնության կարիք ունի։ Խնդիր չկա, հիմա կկազմակերպենք։ Ինչ եք անում, ինձ ուր եք տանում։ Միլիոնավոր տարիներ դինոզավրերը եղինջը որպես դեղաբույս են օգտագործում։ Օգնում է բոլոր դեպքերում։ Չէ, ինչ եղինջ, չեմ ուզում։ Ոչ։ Խնդրեմ, ասում էի, չէ, հիվանդը միանգամից առողջացավ։ Հիվանդությունը սպասելի նահանջեց։ Գտա, վերջապես ակնոցս գտա։ Ինչ լավ է, հիմա նորից ամեն ինչ տեսնում եմ։ Չի կարելի ծիծաղել հիվան դինոզավրերի վրա, պարզ է։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Ուրեմն այսպես, շոկոլադը, ելակի, վանիլային… Ձեր, այդքան պաղպաղակը քեզ համար մի քիչ շատ չէ։ Չէ, չափաբաժինները շատ փոքր են։ Լավ համոզեցիր, կստանաս քո պաղպաղակը։ Չափաբաժինները փոքր չեն, իսկ եթե կոկորդը ցավի… Ոչ մի տեղս էլ չի ցավի, ես աշխարհի ամենաառողջ տերոդակտիլն եմ։ Լավ, գնանք պաղպաղակ բերելու, մեզ էստեղ սպասիր։
Թե չէ մեկ էլ տեսար մարդիկ նկատեցին։ Որ թրջող սարքը պաղպաղակ է սիրում։ Դե լավ, համոզեցիք, սպասում եմ, միայն թե շտապեք։ Ու բանանի, բանանի պաղպաղակ էլ վերցրեք։ Ինչ է կատարվում։ Եթե նա հիվանդանա, մեղավորը դու ես։ Դե լավ, դանդաղ կուտի ու չի հիվանդանա։ Իդեպ որտեղ է զերը։ Զեր։ Ես ծնցված եմ, հենց նոր տեսա, թե ոնց ափի մի մասը փլվեց գետի մեջ։ Ես փրկեցի Տոբիկին, հերոսական արարք։ Իսկ դու չես հորինում։ Ինչու պիտի հորինեմ, ես աշխարհի ամենաճշմարտախոս պտերոդակտիլն եմ։ Եկեք ինձ հետ, ձեզ ամեն ինչ ցույց կտամ։ Այ քեզ բան, սա այսպես թողնել չի կարելի։ Ճիշտ է, բայց ինչ անենք։ Պետք է հարթեցնել ու ամրացնել։ Ահա, ափերն ամրացնելու համար հատուկ էկո աղյուսներ կան։ Դրանք կարելի է տպել մեր հրաշք տպիչով։ Ճիշտ է, Զեր։ Խնդիրը բարդ է, բայց անհնարին ոչինչ չկա։ Պետյա, խնդիր կա, ասենք թե ափն ամրացրինք, իսկ բույսերը… Եթե ծածկենք աղյուսներով, դրանք կթաշնեն։ Ուրեմն պետք է մեկ ուրիշ տեղ տնկենք։ Իսկ գետապն ամրացնելուց հետո այն հրաշալի վայր կդառնա զբոսանքի համար։ Հոյակապ ծրագիրը, Պետյա։ Մենք կտպենք աղյուսներն ու ես դրանք տեղ կհասցնեմ։ Դու կտեղափոխես բույսերը, Տորը կշտկի թեքությունը, Անկին կամրացնի։ Թրակ, դու ինձ վրա կբեռնես աղյուսները։ Տուրբոզավրեր, առաջ։ Բացի այդ, պետք է այսպիսի պատնեշք կառուցել։ Դրակ, դու կմնաս այստեղ, բազան պետք է թաքցնել։ Նորից ամենահետաքրքիրը բաց եմ թողնելու։ Այստեղ մեկն էլ կա։ Ահա, հիմա։ Դո, բոլոր բույսերը փրկված են։ Մի անհանգստանատոր, ամեն ինչ կարգին է։ Ուրեմն անցնենք գործի։ Ավելի հարդ, ահա, նորից ստիպված եմ բոլորից շատ աշխատել։ Իչ գեղեցիկ է, չէ բուլ։ Լավ աշխատեցինք։ Կարծում եմ բոլորն էլ արժանի են պարգևի։ Ես կարծես թե գիտեմ, թե նա ինչ է խնդրելու։ Կարծես թե ես էլ։ Ինչը կարող է ավելի հաճելի լինել, քան ափին նստած մայրամուտով հիանալը։ Այո, իրոք որ հիանում ես գեղեցիկ տեսարանով, պաղպաղակ ես ուտում ծիծաղելու ինչ կա, ես գեղեցկության մասին եմ մտածում։